ինչպես է համաշխարհային եւ հայաստանյան տնտեսությունն ազդել կուտակային կենսաթոշակային ֆոնդերի վրա։ Ճգնաժամային 2020 թվականից հետո 2021-ը մեկնարկեց համաշխարհային տնտեսության ուժեղ վերականգնումը, արդյունքում համաշխարհային տնտեսության աճի սպասումները այս տարվա համար վերանայվեցին աճի ուղղությամբ մինչև 6.4%, որը հիմնականում պայմանավորված էր 3 գործոններով. Առաջինը դա տարբեր կառավարությունների եւ կենտրոնական բանկերի խթանող քաղաքականությունները եւ այն շարունակելու պատրաստակամությունը, երկրորդ՝ կորոնավիրուսի դեմ բարձր արդյունավետության պատվաստանյութերի մասսայական կիրառումը, եւ երրորդ՝ տարբեր ընկերությունների շահութաբերության դրական դինամիկան։ Բնականաբար այս ամբողջը իր դրական ազդեցություն ունեցավ համաշխարհային բաժնետոմսերի շուկայի վրա, քանի որ դրանք առանցքային են համարվում տնտեսությունների վերականգնման փուլում։ Մենք տեսանք, թե ինչպես բաժնետոմսերի տարբեր ֆոնդեր, որտեղ ի դեպ ներդրված են մեր կենսաթոշակային ֆոնդերի ակտիվների որոշակի բաժին, գրանցեցին պատմական ռեկորդներ։ Որոշների դեպքում արժեքները աճեցին նույնիսկ երկնիջ թվերով միայն այս տարվա առաջին 3 ամիսների համար։ Տնտեսություններին ցուցաբերած այս նախատեպ ծավալի օժանդակություններ առաջացրեց նաև որոշակի խնդիրներ, մասնավորապես կապված գնաճի հետ, հատկապես զարգացող երկրների համար, որտեղ ազգային արժույթների արժեզրկումը ևս նպաստեց դրան։ Այս առումով Հայաստանը ևս բացառություն չէր, որտեղ գնաճի ընթացիկ միտումն ավելի բարձր է, քան կենտրոնական բանկի նպատակային ցուցանիշը, և կազմում է 5.8%։ Չնայած գնաճը բացասաբար է անդրադառնում պարտատոմսերի գների վրա, բայց մենք պետք է իմանանք, որ ներդումները պարտատոմսերում կարևոր դեր են կատարում կենսաթոշակային ֆոնդերի ներդումների դիվերսիֆիկացիան և անվտանգությունն ապահովելու գործում։ Փոխարժեքի մասով կարող եմ ասել, որ այն որոշակի արժեզրկվեց նաև հատկապես ԱՄՆ դոլարի նկատմամբ տարվա առաջին 3 ամիսների ընթացքում, այնուհանդերձ այն դրական ազդեցություն ունեցավ կենսաթոշակային ֆոնդերի եկամտաբերության վրա, քանի որ մեր ներդումների որոշակի չափ ներդրված է նաև ամերիկյան դոլարով։ Որտեղ են ներդրված կուտակային կենսաթոշակային ֆոնդերի ակտիվները։ Այս տարվա մարտի վերջի դրությամբ ԱՄՆ-ի կողմից կառավարվող 3 կենսաթոշակային ֆոնդերի ակտիվների մեծությունը հատեց 204 միլիարդ դրամի շեմը, տարեսկզբից աճելով շուրջ 16 միլիարդ դրամով։ Այդ 204 միլիարդի հիմնական մասը 68%-ը ներդրված է Հայաստանի Հանրապետությունում, մասնավորապես 10%-ը ներդրված է տարբեր մասնավոր ընկերությունների կողմից թվարկված կորպորատիվ պարտատոմսերում, շուրջ 28%-ը ներդրված է պետական պարտատոմսերում և շուրջ 30%-ը բանկային ավաններում և կանխիկ միջոցներում։ Հայաստանյան ներդրումների մասով կուզենայ ընդգծել հատկապես մեր կենսաթոշակային ֆոնդերի ներդրումը Եվրոմիություն Հայաստան փոքր և միջին ձեռնարկատիրության ֆոնդում, որն իր հերթին ներդրում է կատարում Հայաստանի տնտեսության իրական հատվածի տարբեր ընկերություններում։ Ինչ վերաբերում է արտասահմանյան ներդրումներին, ապա նշեմ, որ ընդհանուր միջոցների շուրջ 22%-ը ներդրված է բաժնային արժեթղթերում, որոնք էլ հանդիսացել են եկամտաբերության հիմնական շարժիչ ուժերից մեկը։ Դրանք անուղղակի կերպով ներդրված են տարբեր երկրներում գործող հազարավոր ընկերությունների բաժնետոմսերում։ Ներդրումների հաջորդ խումբը դա արտասահմանյան պարտատոմսերն են, որը կազմում են ընդհանուր միջոցների շուրջ 10%-ը, դրանք ևս անուղղակի կերպով կատարված են տարբեր միջազգային կազմակերպությունների, պետությունների և այդ պետություններում գործող հազարավոր ընկերությունների պարտատոմսերում։ Ինչ վերաբերում է ընդհանուր արժութային կառուցվածքին, նշեմ, որ միջոցների 65%-ը դրանք Հայաստանի Հանրապետության դրամով կատարված ներդրումներն են, իսկ մնացած 35%-ը դրանք արտարժույթով կատարված ներդրումներն են։ Ինչպիսին է ֆոնդերի եկամտաբերությունը։ Չնայած բազմաթիվ մարտահրավերներին, ԱՄՆ-ի կողմից կառավարվող կենսաթոշակային ֆոնդերի եկամտաբերության ցուցանիշները բավականին բարձր են եղել, մասնավորապես այս տարվա մարտի 31-ի դրությամբ կենսաթոշակային ֆոնդերի վերջին 1 տարվա եկամտաբերությունը տատանվել է 8.8-ից 14.6% միջակայքում, իսկ ստեղծման պահից կամ վերջին շուրջ 7 տարիների միջին տարեկան ցուցանիշը տատանվել է 8.7-ից 9.8% միջակայքում, կախված ֆոնդի տեսակից։